Ողջունում եմ բոլորին, ինչպես ասում են, լեռը մուկ ծնեց։ Նիկոլ Փաշինյանը Եվրոպային խոստացել է, որ Հայաստանը Եվրոմիության անդամության դիմում կներկայացնի այս տարի։ Պետք է ասել, որ մենք հիշեցնեմ բոլորիս, որ ապրիլի 5-ին է Նիկոլ Փաշինյանին սպասում դիմումով ներկայանալ Բրյուսել։ Բայց ինչ արեց Փաշինյան Նիկոլը? Բնականաբար խապեց ու չներկայացավ։ Գնաց խոսեց ժողովրդավարությունից, չգիտես ինչի մոռանալով, որ վաղուց արդեն ըստ Freedom House-ի զեկույցների ժողովրդավարությունը Հայաստանում մոտեցվել է դեռ ապրիլի 5-ի մակարդակով, համարյա թե Հյուսիսային Կորեային։ Այդ չեմ ասում հիմա։ Եվ այս ջարդերի ֆոնի վրա, որը կատարվում է փողոցներում, ականհայտ ջարդերի, Նիկոլ Փաշինյանը Եվրոպայում ասում է, կգամ, կմտեմ Եվրոպա։ Միայն թողեք ես աշխատեմ։ Այ որ ես գնամ, այ նրանք, որ փողոցում են, չեն գալու Եվրոպա։ Ես կարծում եմ դժվար է գտնել աշխարհում մի ստապ մարդ քաղաքականությունից հասկացող, որ երբևէ կհավատա Փաշինյան Նիկոլի խոսքին։ Նույնիսկ ես կարծում եմ այդ ստապ մարդը, որ նայում է ինչ է կատարվում Հայաստանի փողոցներում, Երևանի փողոցներում, այդ մարդու ռեյտինգին, միակ խոսքը, որ Փաշինյան պիտի Նիկոլին պիտի ասի, ես չգիտեմ դու ո՞նց, դու ուր կգնաս, Հայաստանը կգա Եվրոպա, բայց առանց քեզ, որովհետև այս վիճակով դու ոչ մի ստանդարտների չես համապատասխանում, այլ եվրոպական ստանդարտների, որովհետև ըստ եվրոպական ստանդարտների դու քո ռեժիմը, քո ոստիկանությունը, դրանք զինված բանդա են, որոնք փողոցում մարդ են գողանում ուղակի պետության դրոշը բռնելու համար։ Ես չեմ ուզում ցույց տամ այն կադրերը, որտեղ Նիկոլ Փաշինյանի կարմիր բերետավորները, այդ ենիչերիների անհայրենիք ստրուկտերի խումբը մարդը գողանում փողոցներից Արցախի կամ Հայաստանի դրոշը իր վրա կրելու համար։ Ուղղակի անցնում եք, ես չեմ ուզում այդ կադրերը ցույց տամ, բանավատես պայի դրան հնարավորություններ չունեմ, բայց դուք կարող եք գտնել։ Շուր են գալի, նայում են, ասում են, մարդ է կանգնած, աղջիկ նկարում է, դրոշը փաթաթած վրա։ Գալի արևանգում ու մտցնում են մեքենան։ Այսպիսի Հայաստանի ղեկավարը չի կարող Եվրոպայում Հայաստանի անունից բաներ խոստար։ Կգա Եվրոպա, չի գա Եվրոպա, չի կարող Եվրոպա գնալ մի մարդ, որ ընդամենը ամսի 8-ին շնորհավորում էր Պուտինին ինագուրացիայի արդիվ և գտնում էր Մոսկվայում։ Իսկ 6 տարին բավականը, որ բոլորը հասկանան, Փաշինյան Նիկոլի ասած խոսքի վրա միայն անմեղսունակը կարող է հիմնվել։ Նույն հաջողությամբ նա գալու է, գնա Մոսկվա, ասի, ես ոչ մի տեղ չեմ գնում։ Այսինքն մի բան, որ նանում արդեն 6 տարի։ Ինչ վերաբերվում է իր զինված բանդային, ես մի երկու բառ եմ ուզում ասեմ այդ ոստիկանության համազգեստով։ Վրաստանի դեպքերը ցույց են տալի, գալիս են ապացուցելու, որ մարդ, որ ընկնում է այդ համակարգում աշխատելու, երևի հատուկ ընտրություն է անցնում, որը պիտի երթվի, որ չկա ավելի սուրբ բան իր համար, քան ղեկավարի տված հրամանը։ Այդ չի կարող լինել բարոյական սահմաններ, չի կարող լինել հայրենիքի սահմաններ, այ եթե նույնիսկ ընտանիքիդ անդամներին պետք է բերել և մատակադրել ըստ շեֆի ցանկության, դու պարտավոր ես անել։ Այսինքն դա նույն է, ինչ որ Հայաստանի ոստիկաններն են անում։ Եթե Վրաստանում ոստիկանները պահում են ռեժիմին, Հայաստանի ոստիկանները ոչ միայն պահում են ռեժիմին, այլ ամեն ինչը, սկսած իրենց ընտանիքի, երեխաներին, կանաց, մայրերին, ամեն ինչը հանձնում են սիրով Թուրքիին։ Սիրով։ Ես չեմ տեսել, որ նույնիսկ Վրաստանում մեկը հարցակվի վրացական դրոշի վրա։ Ես չեմ տեսել մեկին Վրաստանում, որով բռնության ենթարկի մեկին փողոցում Վրաստանի դրոշը ձեռքին։ Ընդհանուր բռնություններ, այո, կա։ Նույն ձևի, ոչ մի տարբերություն չկա դրանց մեջ։ Բայց հայկական ոստիկանները առանձնանում են առանձնահատուկ անհայրենիք կեցվածքով, որոնք վաճարք են անել սեփական երեխաների ապագա, սեփական ընտանիքի ներկան։ Ինչի համար? Մի փոր լափի համար։
բառացի։ Եթե մեկի համար մի փոր լապ չի, այլ մի քանի փոր լապա, բայց լապա չէ։ Այսինքն մի բան եթե վաճառվում է արժանապատվության, ինքնասիրության դիմաց, դա արդեն էժան է, չէ՞։ Իհարկե էժան է։ Ես մի քանի տեղ կարդացի իմ վիդեոների տակ, որ մարդիկ ասում են, ոստիկանները իրենց աշխատանքն են կատարում։ Ես շնորհավորում եմ ձեզ։ Այդ ոստիկանները մի օր իրենց աշխատանքները կատարելու են անպայման ձեր նկատմամբ։ Վստահ եղեք։ Ես այս բառերը շատ եմ լսել դեռ 10 տարի։ Ովքեր ինձ համոզում են, որ ոստիկանները իրենց գործ են անում, այդ ոստիկանները մի օր մի առիթով սկսեցին ծեծեր իրենց դռները։ Դա քաղաքական առիթներ չէր։ Նրանք դարձան իրենց սիրած ոստիկանական համակարգի կոռուպցիոն սխեմաների զոհը։ Այո, դարձան։ Ես ես երաշխավորում եմ, ով մտածում է, որ այսօր Փաշինյան Նիկոլի համակարգը, այս մարդակեր մարդասպան համակարգը ճիշտ անում, այս մարդակեր մարդասպան համակարգը ծեծելու է մի օր ձեր դուրը։ Ես երեկ եմ բացատրել, չէ՞, երբ որ մարդ մեկը իր տան շանը գազազած արյան արյունոտ մսով է մեծացնում, հա, այդ շունը, գազազած շունը, ոչ թե տան տիրոջն է, այդ իր տիրոջն է միշտ պաշտպանում, հաչում կողքի այլ մարդկանց վրա, այլ մի օր հենց տերն է դառնում այդ նույն շան, այդ գազազած շան, արյան համին սովոր շան զոհը։ Բոլոր տեղերում, բոլոր ժամանակներում նույնն է եղել։ Բոլոր այն կուսակցակը պետերը, որոնք իրենց աջակիցներին միշտ թունավորել են գաղափարով, կերս գաղափարներով, հետո հենց փորձել են մի շար, մի քայլ շեղվել այդ գաղափարներից, իրենց կուսակցապետերին իրենք են հենց խժռել։ Հա՞, Գանդի օրինակը ձեզ խնդրեմ, Գանդին չսպանեցին պակիստանցիները, չսպանեցին թշնամիները, Գանդին սպանեցին հենց ինձ, հենց իրեն, իր մոլերանտ համակիները, որոնք մտածում էին, որ ամեն ինչ Գանդին անելու է այնպես, ինչ իրենք են պատկերացնում։ Հասկանում եք, ցանկացած մոլերանդություն, օրենքից դուրս աշխատանք, ողջունումները, ողջունողները մի օր անպայման գալիս կներեք բարձր համար, ռաստ են գալի հենց իրենց ծնած սիրած համակարգին, տարբեր ձևերով։ Ես դա ձեզ երաշխավորում եմ, չի կարող, դուք չեք կարող ապրել հանցավոր համակարգի մեջ ու դուրս մնալ, պլստալ այդ հանցավոր համակարգի հանցավոր գործողություններից, հնարավոր չի։ Սա ոստիկանների, ենիչերիների, դրանց աջակիցների համար եմ ասում։ Մեկն էլ գրել էր, որ ախը չտեսանք մի օր դրանց դուրը մի բան ծեծի, հա, դրանք մի այլ վատ ինչ-որ բանի հանդիպեն։ Հարգելիներս, դուք դա չեք տեսնի և պարտավոր չեք տեսնել, ես եմ դա տեսել, ես ես երաշխավորում եմ, ի վերջո դու գնացեք իրենց հարցրեք, իգո են իրենք, այն ինչ որ իրենց ճակատագրերում ա կատարվում, ընտանիքներում ա կատարվում, դրա մասին չեն գրում թերթերը, այն ինչ իրենց երեխաների ընտանիքի մյուս անդամների հետ ա պատահում, դրա մասին չեն գրում թերթերը, եթե իհարկե դա ինչ-որ նախարար չի, նույնիսկ դրա հետ կատարվածները ծածկում են ինֆորմացիա, բայց վստահ եղեք, իմ ամբողջ կյանքը, իմ ամբողջ կենսագրությունը եկել ապացուցելու դա, իսկ ես դրանց ճանաչում եմ, գիտեմ մի քանի անկյուններից, ոչ միայն պաշտոնական, այլև անձնական։ Ես գիտեմ ում կյանքում ինչ դաժան փոփոխություններ ա եղել։ Դավաճանելով ամենակարևոր սկզբունքներին, բարոյականության սկզբունքին, ով բարոյականության սկզբունքներին դեմ ա գնում, թո պատրաստվի ապտակի ապտակ տիեզերական հզորության ապտակների, դա եղելա ու դա շարնակականը լինելու։ Ով ուզում է ինչ-որ մի անպայման մի բան տենա, որի աչքերով համոզվի, դա իրա գործն է։ Ես համոզված խոսում եմ դրա մասին, որտեղ ես ինքս մյուսական դրանք տեսել եմ։ Հիմա Բագրատ Սրբազանի մասին եմ երկու բառ ուզում ասեմ, անպայման։ Տեսեք, ես հասկանում եմ, որ լիքը մարդկա չի աջակցում շարժմանը, ես չեմ ընկալում, որ բոլորը սենց ինքնամոռաց գրկաբաց պետք է աջակցեին Բագրատ Սրբազանին, սկսած առաջնորդած շարժմանը, մանավանդ որի հետևում անթակույց կանգնած են նաև ռուսական ուժեր, ես դա բոլորովին չեմ ակնկալում, ես էլ ամենք հայլափոխին դա գովազդը չեմ անում, բայց ես ուզում եմ հարցը, ի՞նչ տարբերակ ունեք առաջարկելու մանավանդ նրանք, ոչ թե միայն չեն աջակցում, ոչինչ չեն աջակցում,
որ ծաղրում են, հեգնում են, նվաստացնում են։ Ինձ ուղղակի մի բան հետաքրքիր։ Դուք անում եք փաստացի այն, ինչ անում է ամբողջ նիկոլական մեդիան իր կից պրոպագանդիստներով։ Կից պրոպագանդիստներով ու հանցավոր բերետների համակարգով։ Տեսեք, դուք ուզեք թե չուզեք, գիտակցաբար թե անգիտակցաբար, դուք անում եք նույնը, ինչ անում է Նիկոլը, ինչ ուզում է Նիկոլը։ Հիմա ես չեմ կարծում բոլորի նպատակը Նիկոլի հետ նույն գծին համարժեք գտնելն է։ Նույնիսկ ես չեմ ակնկալում, որ բոլորսս գրկաբաս պիտի աջակցեն, բայց կարող եք գոնե չաջակցել Նիկոլին։ Հա, կարող եք գոնե չաջակցել Նիկոլին, թողնել, ինչ կլինի կլինի, եթե չեք աջակցում այս շարժմանը, խնդիր չկա, բայց կարող եք գոնե ձեր կեցվածքով եւ հայտարարություններով ուղիղ չաջակցել Նիկոլին, որովհետեւ դուք նույնիսկ դա եթե չեք ուզում, այդպես ստացվում է։ Այդպես է ստացվում։ Մենք ընտրություն ունենք, այլ ունենք Նիկոլ Փաշինյան, որը ամեն գնով ոչ միայն ազատել է պետք, իր կից շրջանակներով, որոնք այսօր ողջունում են դրսի կատարվածները, որոնք ուրախ են այս ժողովրդի ծեծ ու ջարդին, որոնց համար այս հայրենիքի հանձնումը շատ նորմալ է, որոնց համար Հայաստանի դրոշը կրելու համար ձերբակալվելը նորմալ է, որոնց համար Համբիկ Սասունյանին ծեծելով ձերբակալվել, ծեծել Համբիկ Սասունյանին նորմալ է, այնտեղպես այս բռնությունները ժողովրդի նկատմամբ նորմալ է։ Հասկացեք, դրանց տեղը ապագա Հայաստանում բանտն է։ Հիմա դրանք ամեն ինչ անելու են, որտեղ ուշ կա։ Եվ այն մարդիկ, ովքեր չեն աջակցում այս շարժմանը, որը նորմալ է, բայց ծաղրում հեգնում են, ակամա օգնում են այս հանցագործներին։ Ես ես վստահեցնում եմ, Նիկոլ Փաշինյանի համար այն ինչը կատարվա փողոցում մահացու վտանգ ներկայացում։ Ինձ համար կարևորը Նիկոլին ճաղերի հետևում տեսնելն է։ Մնացածը նորից եմ ասում, ինչպես Բագրատ Սրբազյանն ասում, ինչերոս բավականին պատրաստված է քաղաքականապես։ Ընտրություններ կգա, գնացեք ընտրեք։ Գնացեք ընտրեք ձեր սրտի, լյարդի, քարաճիկի վարչապետ կամ նախագահ, ինչ ուզում եք։ Ինչ ուզում եք, բայց արեք միասին այս ճիվաղներին ուղակի ուղարկենք իրենց հարմար տեղը։ Եկեք միասին, ոչ ասեմ, եթե չեն կարող օգնել, արեք գոնե չխանգարենք։ Մենք այլ տարբերակ չունենք։ Հիմա Բագրատ Սրբազյանից հռետորական բարձր արվեստներ ու դեր քաղաքական պատասխաններ ես չեմ ակնկալում։ Բայց ինչ որ ինձ ասում է, հաճելիորեն դեռ զարմացնում է։ Ինքը նայում է հարցերին այլ անկյունից, բայց ոլոնք էլի տեղավորվում են բոլոր բնական եւ բարոյական սահմանների մեջ։ Կարող քաղաքականապես իդեալական չի ձևակերպված, բայց լրիվ տեղավորվում է մարդկային բարոյական բնական համակարգի եւ բացասական շրջանակի մեջ։ Ես չեմ հասկանում ուղղակի այդ պահանջները, որ Բագրատ Սրբազյանի ճառը այս դիտարկում է։ Լսեք, կարող է լինի, ես չեմ հետևում իր բոլոր խոսքերին, բայց հասկացեք, մեր խնդիրը Բագրատ Սրբազյանին սրբագրելը չի, կաթողիկոսին սրբացնելը չի, կաթողիկոսը իմ համար հանցավոր օլիգարխիայի մի մասնիկն է, ինչպես Ռոբերտ Սարգսյանը, Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը եւ մնացածները, հա, բոլորը նույն հանցավոր համակարգի մի մասն են։ Այսովա խնդիրը ինձ իրենց դատելը չի։ Հələ մի հատ այս կորցանումը կանգնեցնենք, մեկը ամեն ինչ ամփոփվելու է, լուծվելու է վերջնական հարցում։ Ընտրություններով կարելի է գոնե գալ հասնել այդ կետին, հետո իրենց կոկորտ կրծել։ Պատրաստ եմ կաննեմ իմ կոկորտը կրծեք, կամ Բագրատ Սրբազյանի կոկորտը կրծեք, այս բանից հետո ինչքան ուզում եք։ Իմ հարց, իմ խնդիրը Բագրատ Սրբազյանի սրբացնելը չի, կաթողիկոսին սրբացնելը չի, բայց այն ինչ որ անում է հիմա Բագրատ Սրբազյանը փողոցում, փաստա, որ ուրիշ մարդ չկարողացա բաներ, փաստա եւ հույսի նշուլա, որ կարելի է հնարավոր Նիկոլին մտցնել այնտեղ, որտեղ ինքը պետք է լինի։ Իսկ ես համարում եմ, որ դա, վստահ եմ, որ դա լինելու է։ Թե ինչքան շուտ կլինի եւ էֆեկտիվ, այնքան կախված է մեր պահվածքից եւ գործողություններից։ Ես նա կողմնակիցն եմ, որ մենք աջակցենք այս process-ին։ Հնարավոր է, ես չի ասում գովազդ արեք, բայց եթե չեք հավանում, կարելի է գոնե ասենք չթունավորել, էլի։
Սա իմ խնդրանքն է, հիմա գանք ովքեր են աջակցում Փաշինյան Նիկոլի, մի քիչ այս հոգեբանական պատկերն եմ ուզում նկարագրեմ, էլի, շատ կարևոր է, մենք բոլորս ունենք ընկերներ, բարեկամներ, ծանոթներ, երևի հարևաններ, ինչ որ այա, որոնք աջակցում են Նիկոլին, իսկ հավատում են, տեսեք, հոգեբանության մեջ կա շատ կարևոր բան, մարդը աջակցում վստահում է նրան, ու մեջ տեսնում է ինք իրեն, նույնիսկ սիրո մեջ է, մարդը դիմացինի մեջ իրան է սիրում, սա հայելային ինչ ռեֆլեկտային բան է, հասկանում եք, մարդ հազվադեպ է սիրում կորդինալ իրանից տարբերվող, կտրուկ իրանից տարբերվող, այնը չեմ ասում հակասող ինչ-որ մեկին, ոչ, եթե մեկը նայեմ է Նիկոլ Փաշինյանի հետ ճիվաղի տեսքին ու ինքը համակրանք ազգում, հավատացեք, ինքը ենթագիտակցաբար տեսնում է իր նմանը իր մեջ. Եթե մեկը Նիկոլ Փաշինյանի ճառերը լսում ու նկատում համակրանք ազգում, ինքը ենթագիտակցաբար ինք իր մտքերն է տեսնում իր ճառերի մեջ. Եթե մեկը Նիկոլ Փաշինյանի գործողությունների մեջ համակրանք ունի, նշանակում է ինքն էլ կաներ նույն բանը, այսինքն իր համար նորմալ է, այս անօրինականությունները որանում է, երկրի հանձնում է, ազգուրացությունը, ամեն ինչ նորմալ է, դուք հասկացեք, այս տեսակի մարդու հետ, ինչքան էլ որ դուք այդ իրան համակրողների հետ, ինչքան էլ որ դուք բարեկամական սերտ կապեր ունեցեք, հասկացեք, դա, եթե դա արժեքային համակարգի վրա չի, ուրեմն դա կտրել է պետք, հայ, եթե արժեքային համակարգի վրա լինես, դուք էլ այդպես կլինեիք, ես ձեզ երաշխավորում եմ, դուք այդ նման մարդկանցից երբևէ աջակցություն չեք ստանալու, երբևէ օգնություն եւ մի դրական բան չեք ստանալու, հակառակ դուք ստանալու եք դավաճանություն, եթե դուք նույն արժեքային համակարգի վրա չեք, հետեւաբար իրանց հետ, իրանց սկսեց քաշել, պահել, իրանց հետ երկխոսության կամ կոնտակտի մեջ մնալը, գիտեք ինչի է բերելու, ոնց որ դուք քայլեք մինապատ դաշտում, որ դուք չգիտեք երբ է այդ դավաճանությունը, այդ տեսակը ձեզ վնասելու, ես ինձ համար այդ սահմանները քաշել եմ վաղուց, որովհետև հասկացել եմ մի բան, իրենք, ասենք այս տեսակը քաղցկեղային ուռուց կա, կապ չունի ստատուսը, հա, արժեքային տարածքում ինքը չկա իմ հետ, ոչ միայն չկա, ինքը վտանգավոր է ինձ համար, դավաճանի համար ի՞նչ տարբերություն ունի դավաճանը, եթե մեկի համար հայրենիք դավաճանելը նորմալ է, մենք հասարակ մահկանացուներս ընկեր կլինի, բարեկամ կլինի, հարևան կլինի, ով ուզում ալի, ինչ ենք, որ մեզ չդավաճանեն, որպիսի դա կանխարգելվի, ես ես պակել եմ ես շրջանակը վաղուց, առանց մեղադրելու, առանց կրիպտալու, չէ, այդ արժեքայինը, ես եթե մեկը համակրանք ազգում դա նկատում, նշանակում է, ոնց թե, եթե նկատմամբ, իմ նկատմամբ այդ բռնությունը լիներ, իր համար նորմալ էր լինելու, հա, իմ նկատմամբ այդ առնարդարությունը լիներ նորմալ, ես տունս կորցնեի, կյանքս կորցնեի, հայրենիքս կորցնեի, նորմալ է լինելու, այդ դեպքում հարց, իմ ինչին է պետք այդպես մերձավորը, հավատացեք, այդպես մերձավորն էի ինչքան հեռու ենք ապահով, ես գիտեմ, որ շատեր այս խնդիրներն ունեն, հա, որտեվ այդպես մարդիկ իրենց շրջապատում ունեն, տարբեր, մեկը ծնող, մեկը եղբայր, մեկը բարեկամ, մեկը կին նույնիսկ, ամուսին, երեխա եւ այլն եւ այլն, շատ ցավոտ թեմա է, բայց դուք հասկացեք, դուք գտնվում եք մինապատ դաշտում, այդ հարաբերությունների ժամանակ, դուք չգիտեք ձեր ոտի տակ այդ մինը եփա պայթելու, բայց անպայման պայթելու է, որովհետև պոտենցիալ դավաճանությունը, դավաճանի համար, այսինքն դավաճանությունը արդարացնողի համար ամեն գնով, էական չի դա ում նկատմամբ կատարվել, ինքը երևույթը ընդունելի արդեն, երևույթը ընդունելի է, այնպես որ եթե տեսնում եք ցանցում, չգիտեմ, ձեր շրջապատում մեկը սիրով է խոսում ես մասին, ներվայնանալ պետք չի, ջղայնանալ պետք չի, դուք սպասեք, ուշադիր նայեք, թե ինքը ինչ ա ուտելու դրա դիմաց, ինչ ա ստանալու դրա դիմաց, ես ձեզ երաշխավորում եմ, 4 տարի է ավել ես դրան եմ հետևում, նայում եմ, ես չեմ ասի, որ ուրախ եմ դրա համար, ես իրանց ափսոսում եմ, որտեվ իրանք չեն էլ հասկանում, իրանք ինչ են անում ու դրիմաց ինչ են ստանալու, ու ստանում են, ստանում են, ուղղակի ենք ապուշ են, որ չեն հասկանում, ես ինչի դիմաց եկավ,
չեն հասկանում, որովհետև իրենք պատճառը հետևանքային կապը չեն տեսնում։ Իրենք չեն հասկանում, որ բնությունը ընդհանրապես աշխարհը կառուցված է օրենքների վրա, ու տարբեր մշակույթներում այդ օրենքները տարբեր ձև են մեկնաբանվում։ Քրիստոնեական մշակույթի մեջ այլ ձև է մեկնաբանվում, բուդդիստական այլ ձև է մեկնաբանվում, իսլամում այլ ձև է մեկնաբանվում, բայց բոլորը գալիս են նույն աղբյուրից, նույն համակեցության, բնության օրենքների արդարության վրա հիմնված կանոններից։ Իսկ ով որ մտածում է ինքան խելոք է, ու ինքան ուժեղ է, որովհետև ասենք վարչության պետ է, կարա հակառակ գնա, շնորհավորում եմ, գնա, բայց հետո չլացես ուսերից, չոռնաս, ես ինչի սենց եղավ, ես առաջ կռիվ էի տալի դեդ, համոզում էի բան, ես հիմա հանձնվել եմ, ես էլ կռիվ չեմ տալի, ասում, բարա, իհարկե արա, մեկ ուրախանում ասում, ճիշտ ես ասում, սպասի, ես պետք է հանձնվել, պետք է հասկանալ, որ դու ոչինչ չես կարող անել հետ վերելու համար, արժեքային համակարգում մտածելակերպով ինքը տեղա, դու իրան ոչ իման չես կարող անել, ինքը ստանալու է իրա փայը, անկախ մեր ցանկությունից, որպեսի մենք հետ չընգնենք այդ տալիքի տակ, հեռու մնանք այդ մարդ, այդ կարգի մարդկանցից։ Այդ խելոք մարդին միշտ ասում, ուզում ես այդ, ասում ա, վրից այդ բանի, կեղտի հոտը չգա, ասում ես, ասում ա, մի կպի ուղակի, ուզում ես չկեղտոտ ես, մի կպի, հեռու, թող ինքի համար իրա փայի կստանա, սա է ուզում ասեի, ասեր վամար այսքանը, լավ մնացեք։